Գիտա բոլորին։ Անկախ նրանից դու սկսնակ ես թե փորձառու մարզիկ, կատարիր այս 7 վարժությունները եւ կունենաս ձեռքի հարվածների գերհզոր ուժ։ Ծանածողի նետումներ առաջ։ Ծանածողի նետումներ թեկությամբ վեր։ Ծանածողի հրումներ առաջ 1 ձեռքով։ 2 ձեռքով։ Ծանածողի հրումներ պտույտով կողք 1 ձեռք։ Ծանածողի հրումներ պտույտով կողք 2 ձեռքով։ Սեփական մարմնի քաշը առավելագույնը 5% չգերազանցող գանտելներով հարվածներ։ Ուսահոդի վարժություններ գանտելներով։ Նույն վարժությունը կատարում ենք նաև ձեռքերը առաջ պարզելով։ Եվ այսօրվա վերջին վարժությունը ծանր մուրճով հարվածներն են։ Ծանրությունների հետ աշխատելիս չենք մոռանում անվտանգության կանոնների եւ ճիշտ տեխնիկայով մարզվելու կանոնների մասին։ Գիտա՞ք։